Դուք դիտում եք Զինուժի հատուկ թողարկումը, բարև ձեզ։ Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում թեժ մարտերի ինտենսիվությունը պահպանվեց նաև այսօր։ Հայկական եւ միջազգային մամուլի հերթական օրվա գլխագրերում գերակշռողը կրկին արցախյան մարտերն էին եւ ադրբեջանա-թուրքական ահաբեկչական գործողությունները։ Թողարկման հիմնական թեմաների մասին նախ համառոտ։ Ազգային միասնության ալիքն ու հաղթական տրամադրությունը օրեցօր ավելի մեծ թափ են առնում։ Զորահավաքի մասնակիցների հերթական խումբը մեկնել Արցախ։ Թշնամական ուժերի հարձակման կասեցումը եւ ոչնչացումը շարունակվում է։ Օպերատիվ-մարտավարական իրադրությունը հայկական ստորաբաժանումների վերահսկողության տակ է։ Արցախի հերոսը Զինուժը պատմում է մերօրյա հերոսներից մեկի Էդգար Մարկոսյանի մասին, որը ոչնչացրել է հակառակորդի 10 տանկ։ Մանկահասակ երեխաները որպես տեղեկատվական քարոշչության զոհ, ադրբեջանական խայտառակ ստերի կծիկը ինչպես միշտ քանդվում է նույնքան արագ, որքան հյուսվում է։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, եւ մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, եւ այդ նպատակի անունն է հաղթանակ։ Հանուն հայրենիքի, հանուն մերապանգայի։ Հաղթանակը բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Եվ այսպես Արցախյան մարտերի 20-րդ օրը կրկին սկսվեց եւ ավարտվեց թուրք-ադրբեջանական ուժերի լայնածավալ հարձակումները կասեցնելով եւ հայկական ստորաբաժանումների պատժիչ գործողություններով։ Արցախա-ադրբեջանական ճակատում այսօր էլ համառ ու ծանր մարտեր էին։ Մի քանի անգամ եւ մի քանի ուղություններով հակառակորդը փորձել է հարձակվող ալիքներով գravel մեր դիրքերը, սակայն հայ մարտիկների քաջության եւ հմտության շնորհիվ թշնամական ուժերը հետ են շպրտվել կրելով զգալի կորուստներ, ինչը ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը փորձում է խնամքով թաքցնել ապատեղեկատվության քողի տակ։ Պատերազմական հերթական օրվա զարգացումները ներկայացվող տեսանյութում։ Արավետյան մոտ 1 ժամ ինտենսիվ հրետակոցությունից հետո հակառակորդը հյուսիսային ուղությամբ նորից անցել է լայնածավալ հարձակման։ Հայկական դիրքերը գravel-ու թշնամական գրողներն ապարդյուն են եղել։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումների պրոֆեսիոնալ ռազմավարության գրակետ մարտավարության շնորհիվ հակառակորդը հետ է շպրտվել գրելով խոշոր կորուստներ։ Հերթական համար գրողը հետ մղելիս հակառակորդի հետևակը դիմել է փախուստի։ Ադրբեջանը շարունակում է կրակի տակ պահել նաև Արցախի խաղաղ բնակավայրերը, խախտելով միջազգային կոնվենցիաների բոլոր դրույթները։ Հոկտեմբերի 15-ի լույս 16-ի գիշերը հատկապես լուսադեմին Թշնամին հրետանու կիրառմամբ ինտենսիվ կրակ է բացել Մարտունի քաղաքի եւ Կարմիր շուկա գյուղի ուղությամբ, ինչի հետևանքով մեքենա է մոխրացել, վարորդը մահացել է։ Շարունակում է անփոփոխ մնալ նաև Ադրբեջանի զրպարտող վարքագիծը, հայկական կողմը պաշտոնապես հայտարարել է Նախիջևանի Օրդուբաթ շրջանի ուղությամբ որևէ հրթիռ չի արձակվել։ Հերթական սուտը նպատակի հետապնդում ընդլայնելու հակամարտության աշխարհագրությունը, նշել է պաշտպանական գերատեսչության խոսնակը։ Պաշտպանության նախարարությունն այսօր կրկին վերահաստատել է, որ Հայաստանի զինված ուժերի եւ Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները պատրաստ են պահպանել հոկտեմբերի 10-ին Մոսկվայում ստորագրված հումանիտար հրադադարի պայմանները, ինչպես նաեւ կիրառել հրադադարի ռեժիմի դիտարկման համաձայնեցված կարգավորումները։ Այս առումով նախարարությունը հորդորել է միջազգային հանրությանը, մասնավորապես ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագաներին, իրենց հայտարարություններում եւ կոչերում հասցեական անդրադառնալ հակամարտության այն կողմին, որը զանազան միջոցներով խուսափում է հրադադարի ռեժիմի եւ այդ ռեժիմի պահպանման համար անհրաժեշտ վերիֆիկացիոն մեխանիզմների հաստատումից։ Լաուրա Մամյան, Զինուժ։
Վերջին մի քանի օրերին երկրորդ անգամ պաշտպանության նախարարությունում ընդունել են Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանության ռազմական կցորդին։ Գերատեսչության պաշտպանական քաղաքականության եւ միջազգային համագործակցության գլխավոր վարչության պետ Լևոն Այվազյանը գնդապետ Բահման Սադեղինին տեղեկացրել է, որ չնայած հայկական կողմի բազմաթիվ օրդորներին, Ադրբեջանի զինված ուժերը շարունակում են կուտակումները եւ գործողությունների իրականացումը Իրանի սահմանի երկայնքով, այդպիսով պատասխանելով պետական սահմանով։ Արցախի պաշտպանության բանակի անունից փոխանցվել է, որ նշված հատվածում իրավիճակի անփոփոխ մնալու դեպքում Արցախի բանակն իրեն իրավունք է վերապահում կործանիչ հարվածներ հասցնել այդ հատվածում գտնվող Ադրբեջանի զինված ուժերին, որի հետևանքների ողջ պատասխանատվությունը կրելու է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Երբ հայրենիքը վտանգի մեջ է, ազգը բանակ է մեկ բռունցք դարձած, մարտնչող հանուն հաղթանակի պայքարող։ Այս խոսքերի ճշմարտացիությունը վերահաստատվում է յուրաքանչյուր օր ու ժամ մեր միասնությամբ եւ առաջին հերթին առաջնագծում հերոսաբար կռվող տղերքի մարտական ոգով եւ խիզախությամբ։ Հանրապետությունում շարունակվող զորահավաքը նույնպես այդ կուռ միասնության կարևորագույն բաղադրիչներից է։ Ռազմաճակատ մեկնող քաղաքացիների հերթական խմբին Արցախը ճանապարհել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայրենիքի մշտական պաշտպաններն են կամավորականները, որ իրենց պատրաստակամությամբ ու զորահավաքն իրականացնող մարմնի կանչով ներկայացել ու շարք են կանգնել։ Գնում ենք մարտական տրամադրությունը, որ հասնենք բոլորիս նպատակը մի հատ, հասնենք մեր նպատակին։ Պաշտպանելով մեր բոլորի ընտանիքը, մեր հողը, մեր ջուրը։ Տարիքային տարբերությունն այստեղ փոքր չէ։ Վերջին ամիսներին զորացրվածների հետ Արցախի ռազմաճակատ են շտապում նաև ավակները, ազատամարտի ու քառորյա պատերազմի վետերանները։ Ոչ վախենալու, ոչ հետ քայլ անելու, ոչ իրավունք, ոչ էլ մտածել ենք դրա մասին առհասարակ։ Մի ամբողջ ստորաբաժանում է շարահարապարակում, այսօր իրենց հերթն է, զինակիցներին աջակցելու իրենց ժամանակը։ Պարբերաբար են այսպես հավաքվում ու վերադառնալու խոստումով հրաժեշտ տալիս։ Մարզվել ենք իհարկե, պատրաստ ենք լրիվ ու պիտի սաղասել հետ գանք։ Հաղթելու են բոլորը, բոլորն են վստահ, որովհետև իրենց հողն են պահելու, իրենց սահմանն են պաշտպանելու, ոչ թե ուրիշինը։ Ուրիշի հայրենիքի վրա աչք ունեցողը պետք է զգուշանա ու խուսափի այս տղաներին հանդիպելուց։ Դուխով են կարևոր։ Թե ինչպիսի սցենարներ կլինեն մարտի դաշտում, դեռ չգիտեմ, բայց պատրաստ են հնարավոր բոլոր զարգացումներին էլ։ Իհարկե հաղթանակից հետո հարկ լինի առաջել կգնան շատ առաջել։ Բան վարչապետ, մարտակը պատրաստ է մեկնելու մարտական խնդիրները կատարելու։ Հայոց բանակի մարտիկներ, ողջունում եմ ձեզ։ Հայրենիքը պաշտպանելու մեկնող տղաներին վարչապետ Փաշինյանն է ողջունում եւ իր ուղերձն անձամբ փոխանցում։ Հիշեք, որ դուք կռվում եք հանուն ձեր երեխաների, որ դուք պաշտպանում եք ձեր տները, ձեր ննջարանները, ձեր թաղերը, ձեր շենքերը, ձեր ինքնությունը, ձեր արժանապատվությունը, ձեր տղամարդկությունը, եւ դուք կհաղթեք, եւ մենք կհաղթենք։ Նիկոլ Փաշինյանը մարտադաշտ մեկնող կազմին հաղթանակ է մաղթում եւ առաջին հերթին սահմանում հաղթանակի բանաձևը, վստահության ու վճռականության դեպքում յուրաքանչյուրն անպարտելի ու անխոցելի է։ Գիտեմ, որ մենք որպես հազարամյա ժողովուրդ ունենք կամք այսօր այստեղ այդ ամենադժվար որոշումը կայացնելու, եւ այդ դժվար որոշումը հաղթելու որոշումն է, եւ ես ձեզ խնդրում եմ, կոչ եմ անում, պահանջում եմ, որ դուք այստեղից մեկնեք, հաղթանակը ձեր սրտի մեջ պահած, հաղթանակը ձեր մտքում պահած, հաղթանակը ձեր հոգում պահած։ Ինչպես այսօր, այնպես էլ վաղը Արցախի թեժ ճակատներում յուրաքանչյուրից ու բոլորից է կախված հաղթանակն ու հաջողությունը, եւ այս առումով վարչապետ Փաշինյանն ընդգծում է. Ամեն մեկն իր մասնակցությամբ է մոտեցնելու հաղթանակը, ամեն մեկն է կերտելու բոլորիս խաղաղությունը։ Հայաստանի հայ ժողովրդի ապագան կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես, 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 եւ այսպես եթե ամեն մեկս այսպես մոտենանք մեր առաքելությանը, մենք կլինենք անպարտելի, եւ մենք կհաղթենք։
Ելույթից անմիջապես հետո վարչապետն անձամբ է մոտենում յուրաքանչյուրին բարի ճանապարհ ու հաղթական վերադարձ մաղթում։ Գլխավոր հորդորն է վստահ լինել. Հայաստանը բարեկամներ շատ ունի, բազմաթիվ երկրներ, սակայն նրանք ոչ թե մեր փոխարեն են որոշում կայացնելու, այլ պաշտպանելու են մեր ընտրությունը։ Իսկ մեր ընտրությունն արդեն հայտնի է, մենք հաղթելու ենք։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։ Այսօր ես հպարտության զգացումով պետք է խոսեմ իմ ազգային բանակի մասին։ Հրաշալի նոր ես երիտասարդ սերնդի ազգասիրության մասին։ Եվ այսօր հասել է օրհասական մի պահ, երբ ամբողջ հայ ազգը համախմբել է մի գաղափարի շուրջ՝ պաշտպանելու, պահպանելու մեր Հայաստան աշխարհի անվտանգությունը, Արցախ աշխարհի անվտանգությունը։ Պետք է հավաքվենք միամուր և վերջին, մեր վերջին զարգտանք այս մեր հայրենիքը ավելի զորեղ դարձնելու համար, ավելի կանգուն, ավելի հստակեցնելու համար ես ուզում եմ անդադար հիշեցնել՝ տղեք, հայրենիքը ձեր կարիքը ունի։ Հայկական երկու պետություններին պարտադրված այս պատերազմը պատմության նոր շրջափուլ է, որի ավարտը կրկին ու միանշանակ լինելու է հաղթանակը։ Եվ սրանք միայն խոսքեր չեն, այլև յուրաքանչյուր ժամ արիության ու հերոսության բացառիկ դրսևորումներով ուրվագծվող ճշմարտություն։ Առաջնագծում կրվող մարտիկների սխրանքներով հպարտանում է ամբողջ աշխարհի հայությունը։ Սխրանքներ, որոնց մասին լսելիս առաջին ռեակցիան զարմանքն է, հետո արդեն ոգևորությունն ու հպարտությունը, նրանց ճանաչելու մեծ ցանկությունը։ Մեր օրյա հերոսներից մեկն էլ Էդգար Մարկոսյանն է, որին հաջողվել է Թալիշի ուղությամբ խոցել հակառակորդի 10 տանկ, ամուր պահելով իրեն վստահված հատվածը։ Արցախի նախագահի հրամանագրով նրան շնորվել է Արցախի հերոս կոչումը։ Իր հանդեպ ցուցաբերվող ուշադրությունից և տեսախցիկի ներկայությունից փոքրինչ լարված զինվորը մեր բոլորի և Արցախի հերոս Էդգար Մարկոսյանն է։ Խոցել եմ 10 տանկ, եղել են շարասյուններ, որ կանգնեցրել եմ, օրինակ, չգիտեմ, հակառակորդի կողմից 6-7 տանկով գալիս էին։ Առաջին տանկը դիմացինը ես կանգնացնում էի, հրետանին արդեն խոցում էր մնացածին, միանգամից շարքի ցանում էր։ Մարտադաշտում ստացված վնասվածքից ապակեին ողջ Էդգարը նկատում է, երբեք չի մոռան հատկապես առաջին կրակն ու առաջին խոցման բերկրանքը։ Չգիտես ինչ ձայնա գալու, ինչ տպավորություն ա լինելու, որ ձկանը քաշեցի, ասում է զոցակալի ու ուժեղ տրակես, ես դրանից սենց միտավոր ես լնում, հասցրեցի ինքը խոցես տանգին, տանգը միանգամից սենց տրակեց, այդ Բաշնյան ասում, Բաշնյան սենց ահագին մի 200 մետր երևի շպրտը չէի սպասում, էլ սենց շատ տպավորիչ էր, ու այդ առաջ խոցում ես հասկացա, որ լինելու է, հաղթելու ենք։ Հակատանկային հաշվարկի հրամանատարը առանձնակի ընդգծում է, ամեն մի տանկի խոցման հետևում խմբային աշխատանք է, ոչինչ չէր ստացվի, եթե իր կողքին չլինեին իր բանակային, այժմ նաև մարտական ընկերները։ Ես հաշվարկով եմ միշտ գործել, այդ 10 տանկը, որ խոցել եմ, ես մենակ չեմ եղել, իմ թիմով եմ եղել, իմ հաշվարկի համար իմ մարտական ընկերները Հունանյան Համլետը ու Ռուսիկյան Ձիման, իրանք են եղել ու իմ սպանավակ լեյտենանտ Սիրազնի Կարապետյանը, ես չեմ կարել, սենց ոչ մի տեղ իրան չշեմ, որտեղ մենք միշտ թիմով ենք աշխատել։ Խոսելով առաջնագծում մարտնջող ընկերների և սպաների մասին, Էդգարը հիացմունքով է խոսում նրանց մարտական ոգու և պատրաստականության, դրանից փոխանցվող անսպառ հպարտության և հիացմունքի զգացողության մասին։ Որտեղ բոլորն էլ տիրապետում են իրանց թե զենքին, թե գիտելիքներին ու այդ մենակ այդ քեզ ամեն ինչ տալիս է, որ դու տեղն եկած տեղը հաստատ քո խնդիրը գիտես ու 100% համոզված ես, որ կատարելու ես, ու ուզում եմ մեր ժողովրդին էլ ասել, որ հանգիստ լինեն, որտեվ մենք սահմանում ենք ու պահում ենք թեկուս կյանքի գնով, որ չենք թողելու, իրանք մի սանտիմետր առաջ կա, եթե որ գնալու ենք առաջ, ուղղակի ժամանակի հարց է, մի քիչ թող սպասեն։ Շարունակելով խոսել ծառայակիցների մասին, Արցախի երիտասարդ հերոսը անկեղծանում է. «Մեր զինվորները անպարտ են և անզիջում, որովհետև ի տարբերություն Թշնամու լավ գիտեն, թե ում և ինչի համար են կանգնած սահմանին»։ Իսկ եթե մի բանի մեջ դու ունես նպատակ, դու այդ նպատակին ձգտելու մաքսիմում անում ես։ Հիմա օրինակ թուրքը չգիտի, որ նա իր նպատակը, ինքը սենց առանց անիմաստ, սենց չգիտեմ, ինչ որտեղ վախենալով
վրա է տալիս, էլի իհարկե քանակական բնականը շատ է, որտեվ մենք հիմա երեք երկրի դեմ ենք պատերազմում ու այսքան մենք որ սենց անում ենք վիզ ենք դնում ու անելու ենք, առաջ են գնալու, իրանք արդեն հասկանում են, որ չունեն այդ հնարավորությունը, նպատակ չկա, հաստատ չեն հասնելու ոչ մի բան։ Մի քանի անգամ անօթաչու տրճող սարքերի արվածներից հրաշքով պրկված զինվորը խոստովանում է, մտովի մարտադաշտում է, ձեռքից բաց չի թողնում հեռախոսը, անընդմեջ փորփրում է սոցցանցերն ու հետևում առաջնագծից ստացվող լուրերին։ Ոչ միտքս այնտեղ ատղեկի հետ զանգում եմ, որտեղ կարող եմ կապնվեմ, վիճակն եմ հարցնում, ոնց է, ինչա, մաքսիմում փորձում եմ իրանց կողքը դնեմ, ինչեվ ապակիմեմ, գնամ հասնեմ իրանց։ Էդգարը խոստովանում է, ամեն օր բժիշկներին խնդրում է արագացնել ապակինման գործընթացը, քանի որ երբեք իրեն չի ների, եթե մոտալու հաղթանակի օրը չլինի զինակից ընկերների կողքին։ Որ սկսել ենք, պիտի մինչև վերջ տանենք, մինչև վերջ հաղթենք։ Ներսես Իվանյան, Աշակ Խաչատուրյան, Զինուժ։ Այսենց պայելու եք, ոնց որ հիմա։ Ռազմաճակատից մինչև տեղեկատվական դաշտ կեղծիքների տեղատարափով պաշտոնական Բաքուն շարունակում է սեփական ժողովրդին եւ միջազգային հանրությանը մոլորեցնելու փորձերը, սակայն ապարդյուն։ Ադրբեջանի տեղեկատվական քարոշչամեքենայի հերթական սուտը կրկին երկար կյանք չունեցավ։ Սեփական ռազմաքաղաքական նկարտումները կյանքի կոչելու համար Ադրբեջանը պատրաստ է ցանկացած ստորության, կոպտորեն ոտնահարելով միջազգային իրավունքի բոլոր նորմերը։ Այս անգամ միջազգային հանրության զգացմունքների վրա ներազդելու նպատակով Ադրբեջանը տեղեկատվական կեղծիքի խաղի մեջ է ներքաշել մանկահասակ երեխաների։ Լաուրա Մամյանի անդրադարձը։ Պարզվում է, ադրբեջանցի բեմադրիչները նույնքան ապաշնորու երեսպաշտ են, որքան այդ երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Հերթական անգամ հարևան երկրի քարոշչամեքենան փորձել է մոլորեցնել միջազգային հանրությանը, ճանալով ազդել աշխարհի բարի մարդկանց զգացմունքների վրա։ Ադրբեջանցի վայր ռեժիսորները լուսանկար են երկնել, պատկերելով արտասովոր աղջնակի, որն անձնական ողբերգություն է ապրում իր պետության սանձազերծած պատերազմի հետևանքով գանձակ քաղաքի ավերածությունների համար։ Նա բողոքում է հայկական ագրեսիայից ու ակնկալում աշխարհի վշտակցությունը։ Սակայն ադրբեջանական գեբելսների վրա սառը ցնցուղ է դարձել համացանցում հայտնված այս լուսանկարի իրական նախապատմությունը փաստող տեսանյութը, որը հիշեցնում է խորհրդային հայտնի ֆիլմ մուլտիպլիկացիոն ծաղրանմանակումը։ Եվ այսպես փոքրիկ աղջիկը նկարահանման տաղավարում նախ ուրախ ժպտում է, ուշի ուշով լսում, թե ինչ են հանձնարարում իրեն Շեքսպիրյան դրամայի վարպետ ռեժիսորները, սովորեցնում ինչպես պահել իրեն տեսախցիկի առջև, ինչպես ավելի համոզիչ եկեկալ։ Իսկ այդ ընթացքում ծնողներն իրար հերթ չտալով Instagram-ում պարծենում են իրենց ձստեր դերասանական տաղանդով ու վարպետությամբ և իրենց հերթին նպաստում ադրբեջանական կեղծիքի բացահայտմանը։ Ամբողջ աշխարհին խաբելու նկարտումներին հագուրտ տալու համար Ադրբեջանը դարձյալ զոհ է դարձնում սեփական ժողովրդին, ընդվորում այս անգամ երեխային, ինչը ՄԱԿ-ի և ՅՈՒՆԻՍԵՖ-ի կանոնադրությամբ ու միջազգային կոնվենցիաներով արգելված ու դատապարտելի արարք է։ Մինչդեռ Ադրբեջանի կեղծարարության դեմ հայկական իրականությունն է։ Այս անմեղ երեխաները պատերազմի առաջին իսկ օրից մարդատյաց Ադրբեջանի թիրախավորման տակ են։ Իրական են նաև ռմբակոծություններից զոհված հայ երեխաները։ Լաուրա Մամյան, Զինուժ։ Միջազգային կոշտ արձագանքը թուրք-ադրբեջանական ահաբեկչական գործողություններին տարբեր կառույցների դատապարտող խիստ քննադատությունները օրեցօր ավելանում են, ակնհայտ մատնանշելով նաև Թուրքիայից Ադրբեջան ահաբեկիչներ և վարձկաններ ուղարկելու իրողությունը։ Զարուհի Ռշտունին է ամբողջացրել միջազգային մամուլի գլխագրերում տեղ գտած արցախյան մարտերին առնչվող հրապարակումները և աշխարհի տարբեր անկյուններում տիրող արդարության զարթոնքի տրամադրությունները։
Ռուսաստանը հոկտեմբերի 16-ին Կասպից ծովում սկսել է զորավարժություններ, որոնցում ներգրաված են 6 նավ, մեծ մասամբ զինված կալիբր տիպի թևավոր հրթիռներով, 7 ռազմական ինքնաթիռ և ավելի քան 400 զինծառայող։ Դաշնության պաշտպանության նախարարությունից մանրամասներ են, որ զորավարժությունները կանցկացվեն Աբշերոնյան թերակղզուց հյուսիսն կաց հատվածում, Կասպից ծովի կենտրոնական մասում։ Զորավարժությունների հիմնական առաջադրանքը ծովային տնտեսական գործունեության օբյեկտների հսկողության, պաշտպանության և բարենպաստ օպերատիվ ռեժիմի ապահովման նպատակով ուժերի տեղաբաշխումն է, ինչպես նաև պայմանական ապօրինի զինված խմբավորումների ոչնչացումը, ընդգծել են պաշտպանական գերատեսչությունում։ Զորախաղերին մասնակցող և թևավոր հրթիռներ կրող 4 նավերը կիրականացնեն վերահսկողական հրետանային և հրթիռային հարվածներ օդային և ծովային թիրախների ուղղությամբ, միաժամանակ կգործեն հարավային ռազմական շրջանի օդուժի հետ նույն խմբում։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն հույս է հայտնել, որ հայերը կկարողանան պաշտպանվել ադրբեջանցիների գործողություններից։ Պոմպեոն նշել է, որ Լեռնային Ղարաբաղում այս պահին տեղի ունեցող իրադարձությունները վտանգավոր են, քանի որ խնդրին իր ռեսուրսներով միջամտել է նաև Թուրքիան։ Պետքարտուղարը հավելել է, որ հակամարտության լուծումը պետք է տեղի ունենա բանակցությունների և խաղաղ քննարկումների միջոցով և իհարկե ոչ երրորդ երկրների միջամտությամբ, որոնք պատրաստ են կրակի վրա յուղրիցնել։ Թուրքիան միջամտել է և ռեսուրսներ տրամադրել Ադրբեջանին, մեծացնելով ռիսկը, մեծացնելով կրակային հզորությունը, որը առկա է պատմական հակամարտությունում, մոտ 150 000 բնակչությամբ Լեռնային Ղարաբաղ կոչվող փոքրիկ վայրում։ Լիբիայի ազգային բանակի խոսնակ գեներալ մայոր Ահմեդ Ալ-Մեսմարին օրեր առաջ հաստատել է, որ Թուրքիան իր երկրից ահաբեկիչներ և վարձկաններ է տեղափոխում Ադրբեջան։ Հեռուստաելույթում Ալ-Մեսմարին ասել է, որ Թուրքիան այժմ Լիբիայից, Սիրիայից և այլ երկրներից ահաբեկիչներին տեղափոխում է Հայաստանի դեմ մարտերում Ադրբեջանին աջակցելու համար։ Ռուսաստանի ռազմատիեզերական ուժերը սկսել են ոչնչացնել ահաբեկիչների պատրաստման ճամբարը, որտեղից նրանց ուղարկում են Արցախյան ճակատ։ Առավոտյան Սու-34-ը և Սու-24-ը մահարվածներ են հասցրել ճամբարի օբյեկտների, այդ թվում շտաբի, ապաստարանների քողարկված տեխնիկայի վրա։ Այսօր առավոտից եվրոպական երկրների հայ համայնքների ներկայացուցիչները կատվածահար են արել Եվրամիության արևմտյան երկրների միջև ավտոտրանսպորտային հաղորդակցությունը, պահանջելով ճանաչել Արցախի անկախությունն ու դատապարտել թուրք-ադրբեջանական և ահաբեկչական ագրեսիան։ Ակցիայի մասնակիցները Սփյուռք Արցախ Հայաստան, Արցախը Հայաստան է, Ալիև Էրդողան ահաբեկիչներ վանկարկումներով փակել են միջպետական ավտոմայրուղիները՝ Ֆրանսիայից Իսպանիա, Ֆրանսիայից Բելգիա, Բելգիայից Նիդերլանդներ, Ֆրանսիայից Շվեյցարիա, Նիդերլանդներից Գերմանիա, Գերմանիայից Դանիա, Լյուքսեմբուրգ, Բելգիա, Ֆրանսիա ճանապարհները։ Եվ հայկական Սփյուռքի բողոքի ակցիաների ֆոնին արդարության զարթոնքի նշանները ցուցաբերում Եվրոպան, նախորդային Լյուքսեմբուրգի խորհրդարանը միաձայն ընդունել է Արցախի նկատմամբ Ադրբեջանի սանձազերծած ռազմական գործողությունները դատապարտող բանաձև, իսկ Միլանի քաղաքային խորհուրդը ճանաչել է Արցախի անկախությունը։ Զարուհիրը շտունի Զինուժ։ Եթերում Զինուժի հատուկ թողարկումներ Արցախյան մարտերի թեմատիկ անդրադարձով։ Այսքան ենք նախատեսել խաղաղություն հայոց աշխարհին, ուժ և զորություն առաջնագծում կրվող մարտիկներին։